ըստ էության եմ պատասխանում, բոլոր այն դեպքերը, որի ժամանակ, որի շրջակայքում թույլատրվել է օրենսդրական խախտումներ, այդ բոլոր դեպքերը պետք է ուսումնասիրության առարկա դառնան եւ դառնում են, անկախ դրանից, թե ինչ գույքի է դա վերաբերվում։ Մեկ ուրիշ հարց է, որ մենք պետք է կարգավորենք օրենսդրական խնդիրները, որոնք նախկինում թույլ են տրվել, եւ դրանից հետո արդեն առանձին-առանձին որոշումներ կայացվեն։ Այսինքն եկեղեցին հետ վերցվի, ինչ արվի, պետական գույքի կոմիտեին կցվի։ Բայց հիմա դուք այդ հարցը որ տալիս եք, որևէ նման դեպք էս պայդրությամբ ձեզ հայտնի է։ Ներողություն, ձեզ հայտնի է։ Դուք որ ասացիք բոլոր դեպքերը, եթե կբացահայտվեն նման դեպքեր, առանձին, ես չեմ կարող ասել, դիմեք լիազոր մարմնին, կասեն արդեն, թե եկեղեցին ինչ կանեն։ Բացարձակապես միայնակ եմ գնացել, պատասխանեցի ձեզ արդեն։ Ես նման բանից տեղյակ չեմ, հավաքված է եղել այնտեղ շատ հավատացյալներ, հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հավատավորներ, բազմաթիվ մարդիկ են այնտեղ եղել, իսկ ես այնտեղ գնացել եմ բացառապես միայնակ։ Եկեղեցում քաղաքական հավաք չէր, երբ Ոչ, ոչ, եկեղեցում աղոթք էր, դուք չեք տեսել։ Իսկ ծափահարությունը որևէ ձևով արգելված է։